Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր մենք կզրուցենք Արմենակ Աբրահամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու և մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Պարոն Աբրահամյան, այժմ ես ուզում եմ ձեզ հետ խոսել մեկ կարևոր թեմայի մասին, որը ամենալայն քննարկում ունի հենց Արևելյան Հայաստանում՝ սահմանազատման և սահմանագծման հարցերը։ Այն այժմ ինչ ընթացքի մեջ է, ինչքանով եք հետևում դրան և դրանք ինչ հետևանքներ կարող են ունենալ Արևմտյան Հայաստանի համար, քանի որ այստեղ յուրաքանչյուր կատարված գործ ուղղակի ազդեցություն ունի Արևմտյան Հայաստանի վրա և քաղաքական ուժերը, ղեկավարությունը ինչ է մտածում ընդհանրապես այս թեմայով Արևելյան Հայաստանում։ Շատ շնորհակալ, ես սարգում ողջունեմ ձեզի, ես շատ ուրախ եմ այսօր ձեզի հետ լարում։ Անշուշտ շատ լուրջ հարց մնե, որովհետև այդ հարցը կգաբե մեզի մեր ավակայի համար։ Եվ մենք պետք է հասկանանք այստեղ, որ մեր անդեպ, մեր ժողովրդի անդեպ, մեր ազգի անդեպ կատարվել է ցեղասպանություն։ Եվ այդ ցեղասպանությունը սկսել է Արևմտյան Հայաստանեն և շարունակվել է մինչև Շուշի։ Հիմա պետք է հասկանանք, որ ինչ որ մենք կներկայացնենք այստեղ, փաստով կներկայացնենք, այդպես չէ, որ մենք ասենք, որ այդպես անցակործությունները կատարվեցին մեր անդեմ, բայց փաստեր չունենք, այդպես չի գա, ամեն ինչ ունենք ապացուցելով մեր այդ բոլոր անցակործությունները, որ կատարվեցին մեր ազգի անդեմ։ Հիմա հարցը սահմանի գծելը լուրջ խնդիր մնե, որովհետև հիմնավորված է արդեն Սևրի դաշնագրի 1992-ի վրա, որովհետև պետք է անպայման, ասենք ադրբեջանիներ, օրինակ, սահմանը ներկայացվի և հաստատվի։ Բայց ի՞նչ իման վրա, ինչպես, այդ է խնդիրը, ասենք ինչպես որ հիմա կկատարվի, մենք անցյալ տարի ունեցել ենք պատերազմ, բավական մեր երեխեքները զոհվել են, և հիմա մենք պատրաստ ենք ընդունելու այդ բոլոր անցակործությունները մեր անդեմ, և սահմանը որոշենք Ադրբեջանի հետ։ Մենք այստեղ խնդիրի դիմացենք, և այդ խնդիրը պետք է իր լուծումը գտնի, որովհետև այդ անցակործությունները, որ կատարվեցին մեր ժողովուրդի, մեր ազգի դեմ, անցակործությունները այդպես մակարդակով են, որ այսօր 2021-ին այդպես անցակործությունները պետք է պատասխան ունենան։ Պարոն Աբրահամյան, ձեր խոսքում նշեցիք, որ հանցագործություն է կատարվել հայ ժողովրդի հանդեպ։ Առաջին հանցագործությունը, որը որ մենք անվանում ենք ցեղասպանություն, կատարվեց Արևմտյան Հայաստանի տարածքում բնիկ հայ ժողովրդի հանդեպ։ Երկրորդ ցեղասպանությունը դա արդեն 44-օրյա պատերազմի ընթացքում տեղի ունեցավ։ Ինչն էր պատճառը, որ հայը երկու անգամ ցեղասպանվեց, միթե մեր այդքան թույլ լինելն էր պատճառը, թե կար այլ պատճառ։ Ցեղասպանությունը կկատարվի, որովհետև առաջինը մեր քաղաքականությունը մեկը չի։ Ասենք թե մենք տեսնանք, որ մեր մեջ տարբեր ուժեր, քաղաքական ուժեր կան, որ տարբեր տեսակ քաղաքականությունը գվաշպանեն։ Արևմտյան Հայաստանի կողմեն, ինչպես որպես շարունակական պետություն, մենք կպաշտպանենք, ինչպես որ գար, ասենք թե Հայաստան պետությունը, ինչպես որ գար 1920-ին, և մենք այդ պետությունը կպաշտպանենք պետության ամբողջականությունը, նույնիսկ նորեն կգրգնեմ, որ սովյետի որոշումները մենք չենք ընդունում, որովհետև սովյետի որոշումները եկել են մեր ամբողջական Հայաստանը հետո, ճանաչումի հետո, ադոր համար ոչ կընդունենք Ալեքսանդրոպոլի պայմանագիրը, դեկտեմբերի 2-ին 1920-ին, ոչ նալ կընդունենք Մոսկվայի պայմանագիրը, մարդի 1921-ին, ոչ նալ կընդունենք Քարսի պայմանագիրը, օկտեմբերի 1921-ին, որ կալամից պիտի այդպես ասած 100 ամյա գա։ Մենք չենք ընդունիր այդ պայմանագիրները, որովհետև այդ պայմանագիրները կբաժնվեն մեր պետականությունը, և մենք պատրաստ ենք և կաշխատենք և հավանական դեսանգյունեն պաշտպանել մեր ամբողջականությունը։ Ադոր համար պետք է աշվի առնենք, ինչ ասենք թե
մինչև 1914-ը, մեր ժողովրդական վիճակը եւ այդ վիճակի իման վրա աշվի առնենք ինչ անցակոզությունները կատարվեցին մեր ազգի անդեմ, որ այսօր մենք գտնվենք այդ վիճակի մեջ, որ մինակ օրինակ 150,000 հայերը գտնվին Արցախում, մանավանդ որ գիտենք, որ 1919-ը նույն թիվով հայերը գտնվին Արցախում։ Այդ համար կատարվեցին ցեղասպանություն, կատարվեց անցակոզություններ, դեղանվում մեր ժողովրդի դեղանեցին, եւ մենք այդ բոլոր անցակոզությունների դիմաց պատասխանը կսպասենք։ Եվ պետք է իմանալ, որ այդ բոլոր անցակոզությունների պատետը կպատրաստեմ եւ պիտի ներկայացնեմ մագում, որովհետեւ մագը դիմեց ինձ, որ այդ հարցը ներկայացնենք եւ քննարկվի մագին մեջ։ Այդոր համար իմացեք, որ այդպես չէ, որ մի օր պիտի արթնանք եւ ասենք, լավ, վերտանք սահմանների հարցը լուծենք մեկը մյուսին հետ։ Պարոն Աբրահամյան, թերևս վերադառնանք մեր թեմային՝ սահմանազատում եւ սահմանագծում։ Այժմ Արևելյան Հայաստանի ղեկավարությունը ինչ քայլեր է ձեռնարկում, որին դուք այդքան էլ համաձայն չեք կամ պարզապես դեմ եք։ Չէ, մենք դեմ չենք, մենք դեմ ենք հետևանքներուն։ Չէ, ուրիշ դարբեր բան է։ Ասենք հետևանքները շատ լուրջ են։ Մենք գոմեն Ադրբեջանին գտողնենք Արցախը եւ գտողնենք մնացած դարաշները, որ ուղագի կմտնեին մեր պետականության մեջ, արևմտյան Հայաստանին հետ կապված։ Մյուս գոմեն Նախիջևանին հարցնալ՝ պիտի կրնարվի կամ չի պիտի կրնարվի, կամ ինչպես պիտի կրնարվի առանց արևմտյան Հայաստանը, արևմտյան Հայաստանին հետ կապված պիտի սահմանը լինի։ Ասենք թե այսօր Հայաստանի անդրադառնությունը պատրաստ է ընդունել սահմանը արևմտյան Հայաստանին հետ։ Այդոր համար հետևանքները շատ լուրջ են։ Պրինցիպով, ասենք թե գրդանք ընդունել, որ օդված 92-ից դիմաց լինի ենտա պայմանագիրը Ադրբեջանին հետ, ովևէ քիծը աստատել որպես սահման, աշվի առնելով այդ բոլոր անցակոզությունները, որ կատարվեցին մինչև այսօր, աշվի առնելով այդ բոլոր անցակոզությունները։ Հետո մենք այդ ենտա պայմանագիրը միջերլա արևմտյան Հայաստանին հետ կամ առանց արևմտյան Հայաստանին։ Արևմտյան Հայաստանը, եթե չի մասնակցի այդ բոլոր քննարկումները, ինչ իրավասություն տակ պիտի այդ ամեն ինչ կատարվի։ Ձեթե վերջի վերջո Արևմտյան Հայաստանի հաշվի վրա է, որ այդ ամեն ինչ կկատարվի, եւ Արցախի վաղմիսոր Արցախի հաշվի վրա, ինչպես մենք կարող ենք այդ դեսակ պրոցեսը ընդունել։ Գրեթե մեկ դար առաջ Թուրքիան օկուպացրեց Արևմտյան Հայաստանի տարածքը, Ադրբեջանը օկուպացրեց Նախիջևանի տարածքը, այժմ արդեն Արցախի տարածքը։ Ինչու գերհզոր պետությունները 21-րդ դարում չմիջամտեցին այս արյունահեղությանը եւ այս օկուպացիային։ Արդյոք Ռուսաստանը թույլ տվեց այս պատերազմը։ Ռուսաստանը, ավելի մանրամասն հարցը, թույլ տվեց, որ Թուրքիո գոմեն հավերջիկները մտնեն Արցախի տարածքում, թույլ տվեց, որ օդը բացվի, որպեսզի դրոները մտնեն եւ զառնեն մեր տարածքի վրա, մեր ժողովրդի վրա։ Ասենք թե Ռուսաստանը շատ կեդերը թույլ տվեց, որպեսզի այդ միջազգային կոալիցիոն, որ կար, զառնե մեր ժողովրդի վրա, զառնի Արցախի վրա, զառնի մեր ժողովրդի վրա, Ռուսաստանը։ Եվ ոչ միայն Ռուսաստանը, երեք դեսնանք այսօր, որ այդ միջազգային կոալիցիոն մներ, ամեն մեկը իր իրավասության դիմաց մասնակցել է եւ թույլ տվավ, որ այդ պատերազմը կատարվի մեր ազգի անդեմ։ Այդոր համար այդ կոալիցիոնը անցակոր կոալիցիան է, որովհետև ոյևէ ցևով չկա, կկրկնեմ, չկա ոյևէ ցևով մի օրենքը, որ ոյևէ մեկը իրավունք ունի մեր զավակներում
զառներ, խփել, մորտել, մերցնել։ Այդպես բան չկա։ Եվ մենք բավական ներգրավեցինք այդ վիճակը, եւ մագի անվտանգության խորհրդի անդամներուն, եւ ընդհանրապես մագի պետությունները, որ մասնակցեն, բոլոր խորհրդարանները, աշխարհի խորհրդարանները ներգրավեցինք այդ մեր վիճակը, որպեսզի բոլորը իմանան, որ այդ անցակորդությունը այդպես չի վերջանալու, որովհետև նորեն գսեմ, մենք չենք ընդունել, որ ոյևէ անցակորս ուժմը կամ պետությունը վնաս բերե մեր ժողովրդին, մանավանդ եթե մեր ժողովուրդը, մեր ավակները ոչ մի վնաս չի բերին ոյևէ մեկին։ Եվ ես կտեսնամ այստեղ, որ աշվի չեք առնում այստեղ, ասենք այստեղի քաղաքական ուժերը աշվի չեն առնում, ինչ կատարվեցավ 1994-ին մինչև 2016-ը, քանի երեխեքները սպանեցին ամենուր սնայպերներով։ Ասենք ադալ ակտիվնալ մորացված է։ Ադոր համար նորեն գսեմ, մենք ադես ընենք, որովհետեւ ճիշտ հասկանանք մեր ուզածը, ճիշտ ներգրավեցնենք մեր ուզածը, պետությունները ճիշտ հասկանան, որ մեր ուզածը հիմնավորված է մեր իրավունքներու վրա, եւ այդ իրավունքները ճանաչված են աշխարհի դիմաց, մնացածը պրոպագանդայի համակարգն է, գլուխները հարթուղելու համար, որ նայեցեք, Ադրբեջանը իբր թե Արցախը պետք է անկախանա, ինչից պետք է անկախանա, Ադրբեջանից պետք է անկախանա, բայց ինքը երբ եղել է Ադրբեջանի կազմում մեջ, որ ինքը Ադրբեջանից պետք է անկախանա, ինքը Արցախը փոգեցին Հայաստանի պետության 1921-ին, փոգել են, հանեցին, եւ ինչի մասին կխոսենք։ Եվ ամբողջ, ասենք թե այդ գոմենն ալ հայությունը սխալ կայվերավ, ընդունելով Արցախի անկախություն։ Չկա դես բան, Արցախը ասենք թե հիմա վաղամիսոր մի դենտունինք ինչ, Զանգեզուրի անկախություն, մի դենտունինք Լորի անկախություն, Գեղախունիկի անկախություն, լավ չեմ հասկանալ։ Ասենք թե եթե հիմա թուրքերը կամ ադրբեջանցիները կմտնեն Գեղախունիկում, մենք պիտի ընդունենք, որ Գեղախունիկը արդեն Հայաստանի մաս չի կազմում։ Ասենք թե մինչև երբ, մինչև ուր դեռ մենք պիտի այդպես ընդունենք եւ չի պաշտպանենք, զիջենք, ասենք թե Արցախի քարտեզները, որ գնայինք, քրված է Արեմեդյան Հայաստանի վրա, քրված է Թուրքիա։ Եթե ես հիմա գսեմ օրինակ, հա, գսեմ, որ Արցախը Ադրբեջանն է, պիտի պիտի նեղանա, չէ, պիտի ասեք պարոն Աբրահամյան, ինչ գսեք ինձի, ինչ այդպես բան չկա, բայց դուք ինչու այստեղի քարտեզներով եւ ամեն ինչով գսեք, որ Արեմեդյան Հայաստանը Թուրքիանն է, ինչու, ասենք թե ինչ իմաստ վրա, ինչ իման վրա գսեք այդպես բան։ Ես էլ կնշանակ եմ, որ կընդունիք, որ Թուրքիան, որ մտավ եւ բռնագրվեցավ Արմենիան, ասենք, որ կընդունիք, որ արդեն անցավ այդ խնդիրը, վերջացավ։ Իմի վաղամիսոր Շուշին նա լաբես գիդեր, նա եղավ Հադրուտն նա լաբես գիդեր, մինչեւ որտեղ, մինչեւ երբ, ասենք թե մինչեւ երբ մենք, բայ մինչեւ Ձերդունը, մինչև Ձերդունը, դուադես լա, եթե ադես կուզեք, բայց մենք ադես չենք ուզեր, ալո, ինչպես կուզենք, կուզենք մեր ամբողջականությունը պաշտպանել, եւ մենք գտնանք աբացուցել եւ փաստով աբացուցել, որ մենք դեր ենք մեր ամբողջականության, ասենք թե մենք ադ իրավասությունը ունենք։ Դեռևս տասնյակ տարիներ առաջ գրքերի ամսագրերի միջոցով փորձում էին արևմտյան Հայաստանը ջնջել մարդկանց հիշողություններից, իսկ այժմ կարծես նույն բանը կատարվում է Արցախի հետ։ Արդյոք սա նույնպես զիջման քայլ է։ Այստեղ նորեն զիջումի քայլ մնա, բայց իրականության հիմա որպես բնիկ ազգ Արցախը ունի հայկական պատմություն։ Հիմա Ադրբեջանի ադես կընդունի, չի ընդունի, իրեն որոշումը չէ, մենք ունենք գյանք
Արցախում մենք ունենք պատմություն Արցախին հետ կապված եւ մենք պատրաստ ենք պատմությունը արժեկավորել։ Մենք կարող ենք թե Շուշի հետ կապված կամ Մարտակերտի հետ կապված կամ նույնիսկ Ղարաբաղի հետ կապված մենք կարող կներկայացնենք, չէ՞, տարբեր ֆիլմերը, ցայնակությունները եւ այլն։ Ադրբեջանը ինչ գիտես մեզի։ Մենք Ադրբեջանի կողմեն մենք նամակ ստացանք, որ մեզի գսե մի դեղա ձեր գայքում ինչ կապված է Շուշիին հետ, օրինակ։ Մենք հիմա Ֆրանսիայի մեջ մեծ ցուցանտեսները պիտի կազմակերպենք եւ պիտի նշենք այդ մեր հայկական ժառանգության հետ կապված, որ կա ունենք Արմենիան Հայաստանում եւ Արցախում, եւ մենք պիտի նշենք այդ ուշարձանները, որ վտանգի տակ են Արցախին մեջ։ Հիմա ով միտես է մեզի ցուս մի դրեք։ Հնարավոր է, որ Արցախյան պատերազմով աշխարհն ուզեց պարզապես փակել հայկական հարցը, արդյոք մեր իրավունքներն այնքան ուժեղ են, որ երհսկա պետությունները վախենում են մեզանից։ Մի խնդիր մնա, որ անշուշտ ատկան մենք իրավունքներ ունենք եւ ատկան մեզի վնասեցին աշխարհի տարբեր մեծ պետությունները, որ անշուշտ ատ վնասներու դիմաց պետք է պատասխանան։ Ատ պատասխանը փակելու համար ադ վիճակին մեջ կտնեն մեզի եւ մեկը մյուսին հետ կապ ունի անպայման։ Մինակ սա չէ, ուրիշ բաժարներ կան անշուշտ, բայց ադ է բաժարների մեկն է, որ ատկան մենք վնասները ստացան ցեղասպանության մակարդակով, որ պետություններ կան, որ գուզեն փակեն լրի մեր իրավունքները։ Իսկ այն ինչ պատճառներ կան, որոնց մասին որ ասում եք։ Չէ, ուրիշ պատճառներ կան։ Մեր բնիկությունը, մեր ժառանգությունը, մեր գենետիկ ռեսուրսները, մեր մտավոր սեփականությունը, որ տարածվեցավ աշխարհի վրա, որ իսկական դերերը հայերն են։ Օրինակ, երբ գսենք մտավոր սեփականություն, կխոսենք այստեղ մշակույթի դեսակների մասին, կխոսենք գենետիկ ռեսուրսների մասին եւ ավանդական գիտելիքների մասին, որ մեզ մե տարածվեցին աշխարհի վրա։ Բնականաբար, այո, հայը կապված շատ լուրջ հայկական հարցը, շատ լուրջ քաշ ունի, բայց քաշ ունի մեր իրավունքներու դիմաց։ Ադորամար մենք չենք խոսի հայկական հարցի մասին ընդառաջ, կխոսենք հայերու իրավունքներու մասին։ Թերևս ամփոփելով այսօրվա մեր հաղորդումը, կուզեի պատասխանեիք նաև այս հարցին. այժմ ինչ վիճակում են արևմտյան Հայաստանում ապրող բնիկ հայերը, նրանց բարոյահոգեբանական ընդհանուր վիճակը մանավանդ Արցախյան պատերազմից հետո։ Իրականության բնիկ հայի համար սահման չի գա, որովհետև իր պատմաբանորեն ադամպոր հայկական աշխարհը իրենն է, ինքը մի սարից մյուս սարից գերտար ջուր խմելու, գերտար փայ դավակելու։ Բայց այս նոր իրավիճակում արդեն պետությունները այստեղ են։ Հիմա հարցը այդպես է՝ բնիկ ազգերի եւ պետություն արեստական սահմանների դիմաց ինչ խնդիրներ կան, եւ այսօր մագուն մեջ կկրկնարկենք այդ մասին։ Բնիկ ազգը ինքը պետ ենթակա է արեստական սահմաներուն կամ չէ։ Իսկ ինչ են մտածում մակում։ Չէ, հիմա քննարկման կա եւ շուշտ իրական։ Այն պետություններն ինչ են մտածում հայի մասին, բնիկության մասին։ Ադե, նուն պանե, սենտե, բնիկ հայը արեստական սահմանի դիմաց, արեստական սահմանը ուշ չունի բնիկ հայության դիմաց։ Իրական է սա, եւ ոչ մի նակ հայերու մասին է խոսքը այստեղ, ուրիշ ազգերու կամ ժողովուրդներու բնիկ ժողովուրդներու մասին է խոսքը։ Եթե ընտանուր այդպես մեր ամագի ասամբլեի մեջ ընտանուր այդպես որոշումը կներկայացվի, եթե կգարտակ բնիկ ժողովուրդների իրավունքներու այդարարություն, ադամեն ինչ ըստակ նշված է, ինչպես որ հիմա գսեմ։ Ասենք թե այդպես չէ, որ արեստական սահմանը ավելի ուժեղ է, քան թե բնիկ ազգի կամ ժողովուրդի իրավունքները։ Այդպես չէ։ Ադորամար մենք պետք է միավորենք առաջինը, վերագայնենք մեր ավատքը մեր մասին, մեր ավատքը մեր մասին։ Մենք ավադանք, որ հայը իր դեղը ունի այդ աշխարհի մեջ։ Երկրորդը, մենք աշխատենք մեր իրավունքները պաշտպանելու միշտ, նույնիսկ եթե
քաղաքական քայլեր կան, որ բացարձակական են, մեր դեմ են, մենք պաշտպանենք մեր իրավունքները։ Երրորդ, մենք դիմադրություն ներկայացնենք, մենք դիմադրություն ներկայացնենք, չսենք այո ամեն ինչի դիմաց։ Եթե ոյևէ քաղաքական քայլը վնաս կբերի մեզի, մենք ամիջապես ոչսենք։ Եվ մենք ոչսելով առաջարկենք ուրիշ ճանապարհ, ուրիշ քայլ մնելու։ Պարոն Աբրահամյան, իսկ Արևմտյան Հայաստանում ապրող հայերը որքանով են մտահոգված հենց այս հարցերով։ Անշուշտ, անոնք առաջին ամեն օր գաբրին գշնչեն Գանկունին Արևմտյան Հայաստանի տարածքի վրա։ Անոնք գլսեն, գիտեն ինչ կկատարվի եւ ինչպես կկատարվի։ Անոնք կալ պետքունին, անոնք կալ գտնդրեն իրենց ինքնություն վերագայնել։ Բայց ադիկնությունը վերագայնել, ինչ տեսակ ինքնություն դիտել լա, ասենտե որը պետք է մենք ճիշտ ներկայացնենք հայի որակը, որ անոնք հասկանան, որ հայը լալը ադվորակն է եւ ոչ ուրիշ բան։ Հիմա որն է իսկական հայի որակը։ Եթե մենք կանդրադառնանք մեր պատմության մեջ, մենք հասկանանք որ հայի տեսակը, հայի որակը մեծ բան է։ Հատոր համար շատերը գուզեն հայը լալ, բայց աշխատանք պետք է դանենք հայը լալու։ Գյանք գոչելը, բոլորս գյանք ունենք և կաբրենք։ Բայց մեր հեությունը, պիտի պայքարենք մեր հեությունը առաջ տանելու։ Պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Շնորհակալություն։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում մենք զրուցում էինք Արմենակ Աբրահամյանի հետ։ Կհանդիպենք։